Հրապարակը գրում է ՀՀԳԱԱ Արևելագիտության ինստիտուտի Facebook-յան էջում հայտնում են, որ կյանքից հեռացել է պրոֆեսոր Նիկոլայ Հովանեսյանը։ Մեծագույն ցավով տեղեկացնում ենք, որ 2024 թվականի ապրիլի 24-ին կյանքից հեռացել է ականավոր գիտնական և հասարակական գործիչ, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի թղթակից անդամ, Արևելագիտության ինստիտուտի տնօրեն, հայ ժամանակակից արաբագիտական պատմագիտական դպրոցի հիմնադիր պրոֆեսոր Նիկոլայ Հովանեսյանը։ Նա ծնվել է 1930 թվականի հունիսի 10-ին Լեննականում, 1953 թվականին ավարտել է Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, իսկ 1956 թվականին ասպիրանտուրան։ 1968 թվականին ստացել է պատմական գիտությունների դոկտորի գիտական աստիճան, իսկ 71 թվականին պրոֆեսորի գիտական կոչում։ Հոգեհանգիստը տեղի կունենա ապրիլի 25-ին ժամը 18:00-ին Զոլեր Սքո սրահում, որը գտնվում է Հասրացյան փողոց 25/3 հասցեում Շահումյանի գերեզմանատան հարևանությամբ։ Ուղարկավոր